Ես եւս մեկ անգամ ողջունում եմ իմ թանկագին հեռուստադիտողին եւ ասում եմ, ահա ես արդեն պատրաստվում եի այս ընթացքում գոգնոտս կապել եմ եւ իհարկե պետք է անցնենք օրվա բաղադրատոմսը պատրաստելուն։ Սիրելիներ, բայց մինչ այդ նորից եւս մեկ անգամ կրկնեմ Քրիստոս հարյավի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Այս բառերը, այս խոսքերը, այս ավետը մենք պետք կարող ենք ամեն օր միմյանց ձոնել, որովհետեւ դեռ այս շրջանը, զատկական շրջանը շարունակվելու է 40 օր, մինչև համբարձման տոնը մենք տոնելու ենք զատկի տոնը, այնպես որ ամեն օր կարող եք այդ լավ լուրը ավետել միմյանց։ Եվ ասեմ, որ այն խոստացված, այն գեղեցիկ, ուրեմն կուլիչը ես բերել եմ, որի մասի շատ պատմել եմ, շատ խոսել եմ, կրկնվել եմ անգամներ նույնիսկ, եւ այսօր այդ օրն է, ես բերել եմ այն տանից, սա պատրաստել է շատ էլի լավ մարդ, շատ կարևոր մարդ, իմ տեքրակինն է պատրաստել այս կուլիչը եւ սա իրանահայերի ուրեմն պատրաստման եղանակն է, որը իսկապես հատուկ բաղադրատոմսով ուրեմն կուլիչ է, պասկա է, իրանահայերը պասկա են անվանում, կուլիչ չեն ասում, պարզապես պասկա են անվանում եւ այսպես գեղեցիկ զարդարում են այն։ Իր բարձրությունը, իր ծանրությունը, եւ քիչ հետո որ Սուրենը միանա ինձ, ես կտամ, որ նա չնայած նա է օգնել, ես բարձրացրել եմ այս կուլիչը մինչեւ 4-րդ հարկ, բայց ասեմ, որ բավականին ծանր է։ Եթե այսպես բռնեք եւ բարձրացնեք, կհասկանաք, որքան այն ծանր է։ Դա նշանակում է, որ շատ խիտ խմոր է, շատ պարունակություն ունի իր մեջ եւ շատ երկար եփված խմոր է։ 2-ից 3 ժամ այս խմորը եփվում է, այնպես որ պատկերացրեք ինչպիսի համ եւ ինչպիսի ծանրակշիռ կուլիչ է սա, այնպես որ այսպես շատ ուզում էի ուրեմն ցուցադրել այն, որ դուք էլ տեսնեք թե կուլիչների այլ տարբերակները ինչպիսին են եւ մեծագույն շնորհակալություն հայտնել Ժուլիեթին, ով պատրաստել է այս համեղագույն եւ գեղեցիկ կուլիչը։ Ահա, այսպես, սա երկար պատմություն կուլիչի մասին, հիմա անցնենք բաղադրատոմսի, ուրեմն պատրաստման եղանակի մասին խոսենք։ Այսօր պատրաստելու ենք աղցան, բայց աղցանը լինելու է շատ այսպես հագեցնող իմիջիայլոց, որովհետև այստեղ օգտագործելու ենք պաստա, ուրեմն մակարոնի այս տեսակն ենք օգտագործելու, որը շատ համեղ է եւ չգիտեմ, դուք երբևէ փորձել եք մակարոնով աղցաներ թե ոչ, բայց այսօր միասին կպատրաստենք եւ դուք էլ գրանցեք բաղադրատոմսը։ Այստեղ ունենք նաև հավի կրծքամիս, այն պետք է եփվի, ահա ես սա կդնեմ մի կողմի վրա, որ ձեզ ավելի պարզ լինի, երևա բոլոր բաղադրիչները, այստեղ օգտագործելու ենք լոլիկ, սխտոր, կիտրոնի հյութ է մեզ պետք լինելու եւ իհարկե այս տախտակը պատրաստել եմ արդեն, որպեսզի ներկայացնեմ մյուս բաղադրիչները, այստեղ ունենք հազարի տերևներ, ահա սա էլ ենք օգտագործելու, ունենք եգիպտացորենի հատիկներ, այստեղ ունենք թթվասեր եւ մայոնեզ, իհարկե այս ապրանքանիշը թթվասերը մեզ տրամադրում է հենց Էլոլա ապրանքանիշը, շատ համեղ կատնամթերք, այստեղ ունենք, ես արդեն միախառնել եմ մայոնեզ եւ թթվասեր, ահա, եւ այստեղ ունենք մանանեխ, մի փոքր էլ մանանեխը խառնելու ենք ուրեմն այս կատնամթերքի հետ։ Սա ավելի ուշ, այսինքն սոուսի պատրաստումը կթողնենք ամենավերջում, հիմա կանցնենք գլխավոր գործողությունները կատարելուն։ Իսկ առաջին հերթին մեզ պետք է հավի կրծքամիսը մշակել եւ տեղափոխել ջեռոց, որպեսզի այն եփվի։ Ես որոշեցի, որ այսօր հավի կրծքամիս ոչ թե կխաշենք, ոչ թե գազօջախի վրա կտապակենք, այլ կհամեմենք եւ կտեղափոխենք ջեռոց, թող ջեռոցում այսպես գեղեցիկ համեղ տապակվի։ Իսկ ինչ է անհրաժեշտ դրա համար։ Մեզ պետք է հիմա աման, ահա սրա մեջ ես այն կհամեմեմ, կհագնեմ ձեռնոցներ, որպեսզի կարողանանք տրորենք համեմունքները։
Այսպես։ Ահա, խնդրեմ։ Մենք օգտագործելու ենք մի քանի համեմունք, ուրեմն առաջին հերթին բուսայուղ լցնենք վրան։ Եվ արդեն ըստ ճաշակի համեմունքները։ Աղ, մի փոքր քրքում, խմելի սունելի, ես շատ հաճախ կրկնել եմ այս մասին, որ հավի կրծքամսի հետ խմելի սունելին շատ հարմար համեմունք է, շատ այսպես յուրահատուկ համ է փոխանցում, այստեղ ունենք կարմիր պղպեղ, մի փոքր կծու է կարմիր պղպեղը, զգուշ կօգտագործենք, ունենք սև պղպեղ, ունենք չաման, եւ իհարկե այստեղ ես ունեմ թարմ սխտոր, որը կարող ենք հենց հիմա այս պահին պարզապես կտրատել, ես սա տեղափոխեմ այս կողմ, ահա, կտրատել եւ լցնել մեր ուրեմն հավիկի վրա։ Այսպես, պարզապես դանակի օգնությամբ սեղմենք սխտորը, այնուհետև կտրատենք։ Կարող եք իհարկե սխտորի համար հատուկ գործիքներ կան ճզմելու, այնպես որ կարող եք այդ գործիքով էլ ճզմել, լցնել վրան։ Ահա, մեզ շատ արագ այս գործողություններ պետք, վերջ։ Ահա։ Հիմա պատրաստեմ համապատասխան ամանը, ահա, և այստեղ ինձ յուղաթուղթ է պետք լինելու, ահա, նաև ունենք յուղաթուղթ, Ադրինե, ողջույն, համեղ բան ես պատրաստում։ Այո, շատ համեղ։ Վաու, ես այստեղ տեսա կանաչ մարոլ, ինչպես ասում կան հազարի թերթիկներ։ Այո, հազարի թերթիկ։ Միշտ մտածել եմ ինչ են ասում 1000, որովհետև այստեղ այդ 1000 հազարաթերթիկ է։ Դե հազար չի, փորձել եմ հաշվել, բայց երբ կապը մեծ է լինում, կարող ես համարես։ Որտեղից լինի 1000։ Նոր եմ ուտում Հայկ։ Ուրեմն սիրելիներս ասեմ, որ յուղաթուղթը այսպես իրեն կտրորենք, կճմրթենք մեր լեզվով ասած։ Ես քեզ օգնում եմ, մաքրում եմ 1000-ի թերթիկ։ Մեր հավիկը այսպես լավ կտրորենք մեր համեմունքների մեջ։ Ես հատուկ ձեռնոցները հագավոր այսպես կարողանանք մերսել հավիկին, որովհետև դա շատ անհրաժեշտ է այս պարագայում։ Ամբողջ կողմերով փորձենք համեմել այն, որպեսզի շատ ավելի համեղ ստացվի։ Ահա։ Սիրելիներս կարող եք պարզապես խաշել հավի կրծքամիսը, եթե այսինքն չեք ցանկանա ջեռոցի հետ գործ ունենալ, պարզապես խաշեք, այդպես բսկտեք եւ օգտագործեք աղցանի մեջ, բայց այս տարբերակով շատ ավելի համեղ կստացվի։ Ահա, տեղադրեմ յուղաթղթի վրա, մնացորդ սխտորը լցնենք էլի վրան, ահա, էլի տրորենք, ծածկենք յուղաթուղթը եւ իհարկե տեղափոխենք ջեռոց, այսպես, յուղաթուղթը կօգնի, որպեսզի ամբողջ այդ ջերմությունը գոլորշին մնա, այսինքն ամբողջ այդ յուղաթղթի մեջ եւ հավիկը շատ ավելի լավ կեփվի, շատ ավելի հյութեղ կդարձնի, այն հիմնականում օգնում է, որպեսզի մսամթերքը հյութեղ մնա եւ տապակվի եւ հյութեղ մնա։ Ահա, ես արդեն կտեղափոխեմ այն ջեռոց, հիմա հանեմ իմ ձեռնոցները, սա տեղափոխենք ու անցնենք առաջ։ Գնանք դեպի ջեռոց։ Բավականին ծանր է այս կուլիչը, Ադրինե, դու ճիշտ ես։ Ես ճիշտ եմ, չէ՞։ Այս բայց շատ բավականին ծանր է, այո, շատ հետաքրքիր։ Նաև կփորձենք։ Անպայման կփորձենք եւ իմիջիայլոց ես այն կկտրեմ։ Ինձ թվում է հիմա ճիշտ ժամանակն է։ Եկեք կտրենք, ժողովուրդ ջան։
ես Ռեժիսորին էլ ատում։ որ սենց որոշեցի պիտի անեմ։ Հենց այս պահին լրիվ գործերը թողնում ենք, ասում ենք կուլիչի։ Դե կտրենք։ Հա, կտրենք։ Այստեղ հնչում են ֆանֆարները։ Այո։ Այսպես էս դանակը դնենք մի կողմ։ Ես տախտակը փոխեմ մյուս կողմի վրա, որովհետև այդտեղ սխտոր էի իհարկե կտրատել։ Այ այսպես։ Հիմա մի պահ այս խաչը ես կհանեմ եւ իհարկե խորհուրդը ամենակարևորը հենց խաչն է գեղեցկացնում, իմաստավորում կուլիչը, այնպես որ եթե կարող եք խանութներում վաճառվում են այսպիսի գեղեցիկ աքսեսուարներ, գնեք եւ տարվա մեջ այս տոներին փորձեք օգտագործել։ Ահա։ Հիմա ես իմիջայլոց պատրաստված է եւ այն փաթեթավորված է տոպրակով։ Մենք հիմա կկտրենք, բայց դա մեզ չի խանգարի։ Ես այն կկտրեմ, նույնիսկ սա կարելի։ Սա չենք հիմա ձեռք տա։ Ես իրեն կտրում ենք ներքևի հատվածից։ Այսպես ենք կտրում։ Ես շատ ուզում եմ, որ հեռուստադիտողը տեսնի խմորի տեսքը։ Ահա, այն պատրաստված է նարնջի կեղևներով, սիրելիներս, անպայման կուլիչի մեջ օգտագործում են։ Մենք այստեղ Հայաստանում չրեղեն ենք օգտագործում, բայց այնտեղ անպայման կուլիչի մեջ օգտագործում են ուրեմն նարնջի կեղևներ։ Այս շատ հետաքրքիր է եւ յուրահատուկ համ ունի եւ տեսեք խմորի խտությունը որքան է, ինչքան խիտ խմոր է։ Հիմա կտրում եմ եւ առաջինը հյուրասիրում եմ պարզ է Սուրենիս։ Այսպես, սա դնում ենք մի կողմի վրա, էլի, այսպես շարունակում ենք նույն ձևով, ահա, և այսպես, փորձենք կտրատել այն և բաժանել բոլոր մեր ընկերներին։ Խնդրեմ համեցիկ։ Տիգրան, Շատ համեղ եմ, շատ, իհարկե, շատ։ Անահիտ, փոխանցեք Անահիտին, խնդրում եմ, Տիգրան ջան։ Հայկյա կանչ։ Ժողովուրդ ջան, Հայկ ջան, շուտով, Վայ ջան, շուտով կուղարկենք նաև Այո, իրոք ձեր շատ համեղ է սենյակ։ եւ շատ հետաքրքիր ձևով է պատրաստված, այնպես որ հետաքրքիր տարբերակ է Բույրը հոյակապ է, ես երբ ուղարկեց Ժուլիեթը մեր տուն այս կուլիչը, դրել էի սեղանին ու ամբողջ բնակարանով մեկ այս բույրն էր տարածվել, գնում գալիս էինք այս բույրը, այս հոյակապ է։ Երբ հա կտրվելու, բայց արյուտես մեր մոտ տաղավարում կտրվելու։ Այո, անսպասելի էր, ամուսինս գնում գալիս էր, ասում էր երբ ես կտրելու։ Ասում եմ վարան պիտի սպասես, սա դեռ պատմական ընթացք պիտի ապրի այս կուլիչը, պետք է եթեր գնա, հետո նոր կկտրեմ։ Իհարկե մեծագույն շնորհակալություն Ժուլիեթին եմ հայտնում, իմ հրաշալի, չգիտեմ ինչ ասեմ, հրաշալի մարդ իմ կյանքում, ու նրա նմանները շատ ունեմ, իմիջայլոց ասեմ, որ ասել իրանահայերը, պարսկահայերը ձեռը չցավա, այսինքն ձեռքը տալա Ժուլիեթ ջան, շնորհակալ ենք քեզ։ Ես մեկը գիտեմ, որ ասում են հոգնած չելնից։ Այո, հոգնած չելնես, այսինքն երբ մարդը շատ հոգնա, այո, դա իրենք բառացի թարգմանություններ են արել պարսկերեն լեզվից, բայց շատ նմանատիպ արտահայտություններ շատ ընդունված է Պարսկաստանում, որպեսզի մարդուն հաճոյանաս, որպեսզի մարդուն այսպես խոսքով, պարզապես խոսքով իրեն շոյես, այսպես ասած, հոգնած չելնես, այսինքն երբ մարդը շատ հոգնած է լինում, ասել, բայ, հոգնած չել, շատ հետաքրքիր և լավ ավանդույթներ ունեն, բայց դե շատ տեղի մշակույթի հետ է կապված, ոչ թե հայկական ավանդական է, սակայն ձեռքը չցավա, դա նշանակում է ձեռքը դալար, պարզապես իրենք այդպես են։ Այսպիսի շատ արտահայտություններ կան, հիմա մեկը նորից կօգտագործեմ, կասեմ հոգնած չեխնիկ, այս պահին դադար կլինի մեր եթերում, որից հետո տաղավարում արդեն կողջունենք մեր առաջին հյուրին։ Բարի առավոտ իմ թանկագին հեռուստադիտող, ողջունում եմ բոլորիդ, թե Հայաստանում բնակվող մեր սիրելի հայրենակիցներին և թե Հայաստանից դուրս բնակվող մեր թանկագին հայրենակիցներին։ Միացեք մեզ, եթե մինչ այս
պահը մեզ հետ չէիք, որպեսզի իմանաք օրվա բաղադրատոմսը։ Իսկ օրվա բաղադրատոմսը շատ համեղ աղցան է, մի քանի բաղադրիչներից բաղկացած, մի փոքր աշխատատար, ուրեմն աղցան է, այսպես ասած, շատ գործողություններ կա այստեղ կատարելու, ներկայացնեմ, թե ինչեր են անհրաժեշտ եւ մինչ այս պահը մենք ինչ ենք արել։ Սիրելիներս, աղցանը պատրաստվելու է մակարոնի տարբերակով, այսինքն մենք այստեղ պաստայի տարբերակ ենք օգտագործելու, որը արդեն այս ընթացքում ես խաշել եմ, ջրքամել եմ, սառեցրել եմ, այսպես ասած, եւ պետք է ավելացնենք աղցանի վրա։ Մեզ պետք է ուրեմն պաստայի որևիցե տարբերակ, ես ընտրել եմ այս տարբերակը, այսինքն այս աղցանից շատ ավելի հարմար է։ Կա ուղղակի տարբեր ֆորմաների, ինչ որ, չգիտեմ, ոլորված վիճակը, ինչ որ բանտիկի վիճակը, որը դուք եք նախընտրում։ Եվ հետո ասեմ, մենք ավելացնելու ենք այստեղ արդեն մարոլը 1000-ը կտրատված է, լոլիկը կտրատված է, այստեղ ունենք եգիպտացորենի հատիկներ, հավի կրծքամիսը ջեռոցում եփվում է, ես հենց հիմա կբերեմ նաև այդ ուրեմն բաղադրիչը դուք կտեսնեք եւ ամենավերջում ավելացնելու ենք սոուս։ Սոուսը բաղկացած է լինելու մայոնեզից, թթվասերից, մանանեխից, սխտոր ենք ավելացնելու, համեմունք ենք ավելացնելու եւ լցնելու ենք մեր աղցանի վրա։ Հիմա ես փորձեմ բերել հավի կրծքամիսը, տեսնենք ինչ վիճակում է այն։ Այսպես։ Ահա, բավականին լավ եփվել է։ Դուք հիշում եք, ես ասացի, որ յուղաթուղթը ծածկում ենք, որպեսզի շատ հյութեղ ստացվի մեր հավի կրծքամիսը եւ հենց այդպես էլ կա, շատ հյութեղ է ստացվել։ Մենք պարզապես պետք է համբերենք մի փոքր սառչի այնուհետև կտրատենք, ավելացնենք մեր ուրեմն աղցանի վրա։ Մի տեսակ, սիրելիներս, սա ցեզր աղցանի տարբերակ է, բայց փոփոխված, օրինակ չորահացիկների փոխարեն այստեղ մենք ավելացրել ենք եփված պաստա։ Մի փոքր նման է, ես նմանություն եմ տեսնում այստեղ փոփոխված տարբերակով, բայց կարելի է պատրաստել օրվա ընթացքում, որովհետև այս աղցանը նաև շատ հագեցնող է, հաշվի առնելով, որ ուրեմն մակարոն կա այստեղ, այսինքն հացի նշույլներ կան եւ իհարկե մսամթերք կա, թռչնամիս կա այս պարագայում, դա նշանակում է արդեն համարյա թե փոխարինում է որևիցե շատ համեղ տաք ուտեստի։ Էնպես որ փորձեք օրվա ընթացքում պատրաստել այս աղցանը, եթե այսօր չի ստացվի, ապա մոտ օրերին փորձեք, անպայման փորձեք, որովհետեւ վստահ եմ շատ կհավանեք։ Ահա, ինչ ենք անում այս պահին։ Մենք մի փոքր բուսայուղով հիմա կթաթախենք այս մակարոնները, որպեսզի ավելի, այսպես թե փայլուն դարձնեն մեր մակարոնները եւ չկպչեն իրար, հենց այս ցանցի մեջ էլ կարելի է, ինչու ոչ, ավելորդ հյութը ուրեմն կքամվի եւ մնացածը արդեն ոնց պետքն է, ինչ ձևով որ պետքն է, մեզ կծառայի։ Ահա, խառնենք հենց այս ամանի մեջ, այսպես, մի փոքրել ինչու ոչ կարելի է հենց այստեղ աղ ցանել, չնայած ես ջրի մեջ էլի աղ ցանել էի, ամեն դեպքում մի քիչ աղ կարելի է ցանել, ահա, և կարող ենք տեղափոխել մյուս բաղադրիչների արդեն կողքին, որպեսզի խառնենք, հետո խառնենք։ Ես առայժմ չեմ խառնի, որովհետև կուզեմ կցանկանամ, որ վերջում նորից մի հատ միասին տեսնենք այս ամանի մեջ ինչ բաղադրիչներ կա եւ կրկնենք բաղադրատոմսը, այնպես որ դեռ չեմ խառնի։ Ու այսպես էլ շատ գեղեցիկ է։ Իմիջիայլոց մի բան ասեմ, մատուցելիս կարելի է այս տարբերակն էլ կարելի է փորձել։ Ոչ մի բան չխառնել, պարզապես հենց այսպես թողնել, սոուսը վերջում այսպես ամբողջական լցնել, հետո մատուցելիս այսպես փորձել ամբողջությամբ ամեն հատվածից մի քիչ ճաշակել։
Այդ տարբերակն էլ կարելի է կիրառել։ Տարբերակներն շատ են, պատրաստման ձևը ընտրում եք դուք, իսկ Ադրինի առաջարկած ձևը իհարկե կխառնի Ադրինին, որովհետեւ այո, շատ մենք հանկարծ սխալ չխառնենք ուտելուց։ Այո, եւ ընդհանրապես այսօր այս տարբերակով, խառնած տարբերակով կփորձենք հաջորդ անգամ ուրիշ տարբերակով։ Այսպես։ Մենք հիմա պետք է Սուրեն ջան սպասենք մի փոքր հավի կրծքամիսը սառչի։ Այո։ Սակայն ես հենց հիմա կուզեմ, որ այն տեղափոխեմ ուրեմն տախտակի վրա, մեր հեռուստադիտողն էլ տեսնի, թե որքան հյութեղ է ստացվել այն։ Հրաշալի։ Շատ լավ։ Եթե ժամանակը արդեն ամեն ինչ արվեց այս ժամանակի մեջ, մի փոքր թողենք հավը սառչի, որպեսզի կարողանանք կտրատել։ Մենք կարող ենք այս բանը հայտարարել կարճատև դադար, հետո արդեն կվերադառնանք ու կտեսնենք ինչ է ընթացքը։ Այո, դուք մնացեք մեզ հետ, որպեսզի շարունակությունը տեսնեք։ Եվ իրականում առողջ սնվելու համար իհարկե պետք է առողջ սնունդ։ Իհարկե երբեմն լինում են սննդի մեջ հավելումներ, որոնք մենք փորձում ենք բացառել առողջ սննդի հետ կապված, դա օրինակ կարող է լինել մայոնեզը, որը մենք այսօր օգտագործում ենք։ Սակայն եթե բացառենք մայոնեզը, հավատացնում եմ, ինչ որ այստեղ այսօր ունենք, առողջ սննդի հետ է հենց կապված, նույն պաստան, պետք չէ պաստայից խուսափել, նա էլի շատ առողջ սնունդ է, եթե ճիշտ այն օգտագործես, ունենք բանջարեղեն, ունենք հավի կրծքամիս, եւ սպիտակուց կա, եւ կարևոր բաղադրիչներ կան, որոնք մեր օրգանիզմին շատ մեծ վիտամիններ են տալիս, փոխանցում, այնպես որ հավատացնում եմ, կարելի է շատ ճիշտ համադրել ամեն բան եւ ստանալ առողջ սնունդ։ Ես դիետաներին շատ դեմ եմ, ինչպես միշտ նշել եմ, այսօր եւս կնշեմ, շատ դեմ եմ, պետք է ամեն բան ուտել պարզապես շատ չափի մեջ, շատ ճիշտ համադրությամբ եւ շատ զգուշությամբ։ Այդ պարագայում որևէ խնդիրներ չեն լինի։ Երբեմն այո, ինչպես նշեցի, չարաճճիություններ լինում են, բայց դա էլ է անհրաժեշտ, պետք չէ խուսափել։ Անցանք առաջ, ինչ ենք անում։ Մինչ այս պահը ուրեմն պաստան մեր խաշված է, արդեն ջրքանված, բուսայուղով ցողված եւ լցրել ենք ամանի մեջ, ունենք հազարի տերևներ եւ կտրատված լոլիկ։ Այստեղ ունենք տապակված հավի կրծքամիս, որը արդեն կտրատել եմ ես։ Մի քանի կտոր հիմա կառանձնացնեմ, որպեսզի վերջում ձևավորման համար թողնենք, մնացած հատվածները կավելացնենք աղցանի վրա։ Ես հիմա փորձեմ գեղեցիկ կտորները թողնել ձևավորման համար, իսկ մյուս կտորները իհարկե ուրեմն լցնել հենց աղցանի մեջ։ Մի քանի պարզապես այսպես մեծ գեղեցիկ կտոր կառանձնացնեմ, ահա։ Եվ սա։ Մնացածը այսքանը կլցնենք առայժմ, կխառնենք մեր աղցանի հետ, կլցնենք այստեղ նաև եգիպտացորենը, այսպես, և իհարկե կանցնենք սոուսի պատրաստմանը, սա կթողնեմ հիմա մի կողմի վրա, Սուրեն ջան, գալիս ես ինձ մոտ։ Այո, գամ օգնեմ քեզ, Ադրինե։ Ահա։ Այստեղ շատ համեղ, այո, եւ իմիջիալով սպորտով զբաղվող մարդկանց համար շատ հարմար ուտեստ։ Ես այսօր եթերից հետո գնալու եմ մարզասրահ։ Ես գիտեի դրա մասին։ Ես իմիջիալով գիտեի դրա մասին, որ դու պիտի մարզվես, քեզ լավ սնունդ է պետք եւ մտածում էի նաեւ սոնայի սիրելի մթերքներն են սրանք։ Դե մենք մի քիչ էլ կպահենք սոնային։ Այո, ես շատը մտածում էի, որ սոնան ինչ որ հարմար բան լինի, որ սոնան էլ ուտի, բայց փաստորեն սոնան այսօր մեզ հետ չէ, իրեն շատ քաջ առողջություն։ Իհարկե այնպես չներկայացնենք, որ սոնան շատ հիվանդ է, մարդիկ զանգահարեն, ինչ է պատահել սոնային, սոնան շատ առողջ է, շատ լավ է, մի փոքր ուղղակի իրեն հանգստանալ էր պետք ընդհանրապես։ Եվ իհարկե այս ամենից մենք մի փոքր կպահենք նաև սոնային, Ադրինե, ես անպայման նշեմ, որ այստեղ շատ կարևոր է օգտագործել են բոլոր մթերքները, որոնք շատ վիտամիններով հարուստ են, համեղ են եւ սպիտակուցների պաշար ունեն։ Խոսքը նաև հենց հավի կրծքամսի մասին է։ Իսկ նաև սպիտակուցների մեծ պաշար տալիս է ձեզ էլոլան, որը ներկայացնում է կաթնամթերքի լայն տեսականին ոչ միայն Հայաստանում, նաև Հայաստանի սահմաններից դուրս Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայրենակիցները ունեն հնարավորություն հայկական բոլոր խանութներից ձեռք բերել եւ վայելել սյունած լեռների համը, ինչը
կա միանշանակ Էլոլա ապրանքանիշի արտադրանքի մեջ եւ նաեւ չմոռանանք Իջևանի գինուգործարանի մասին, որ ներկայացնում է պահածոների լայն տեսականին, շատ համեղ, ես հատկապես խենթանում եմ Իջևանի գինուգործարանի պահածոներից թթուների հետ կապված այդ շարքի հետ, որովհետեւ շատ եմ սիրում եւ ամեն ինչն է այստեղ շատ համեղ, նաեւ կոմպոտները նույնպես այդ տնական պատրաստածի համն է գերակշռում այս ամենում։ Այո, այս բոլոր ապրանքանիշերը շատ համեղ են եւ շատ օգտակար են եւ առօրյայում մշտապես անհրաժեշտ, այնպես որ ձեռք վերեք եւ հաստատ համոզված եմ մեզ հետ համաձայն կլինենք։ Եվ անցնելով առաջ ներկայացնենք սոուսի համար, ինչպես նշեցի, պետք էր մեզ թթվասեր եւ մայոնեզ, այստեղ մի փոքր մանանեխ ենք ավելացնելու եւ կիտրոնի հյութ, այսպես, սխտորեն ճզմելու անպայման, որովհետև այս համեղ ուտեստը չի կարող լինել առանց սխտորի ուղեկցությամբ, սա բացառել չի լինի, որովհետև իսկական համն ու հոտն է տալու մեր ուրեմն աղցանին, այստեղ ավելացնելու ենք աղ բնականաբար, սև պղպեղ, մի քիչ այսպես վստահ եմ չեմ չարաշահի աղը, սև պղպեղ, ինչու ոչ նաև բան պատմեմ, մինչև դու ես ամենը պատրաստում ես, ես երեք հենց Facebook-ում մի փոքրիկ մեջբերում կարդացի Ֆրիդա Կալո նկարչուհին, այն մեքսիկացի նկարչուհին։ Գեղեցկուհին, այո, շատ ինքնատիպ տեսքով եւ շատ հետաքրքիր նկարների հեղինակ, մի այսպեսի հետաքրքիր միտք է արտահայտել, որը Facebook-ում երեք գրված էր, սկսում է այսպես. նամակ իր ամուսնուն, ոչ թե նամակ, այլ չգիտեմ, երևի դիմել է, հա, այդպես, որ ես երբեք քեզ չեմ խնդրի, որպեսզի դու ինձ ասես, որ ես ամենագեղեցիկն եմ, չնայած գիտեմ, որ դա այդպես չի։ Ես երբեք չեմ խնդրի, որպեսզի դու ինձ գրկես, նույնիսկ եթե ես շատ ունեմ դրա կարիքը, ես երբեք չեմ խնդրի, որպեսզի դու ինձ համբուրես, նույնիսկ երբ որ շատ եմ ուզում դա, ես երբեք չեմ խնդրի, որպեսզի դու ինձ սիրես, նույնիսկ որ ես քեզ ավելի շատ եմ սիրում, ես երբեք չեմ խնդրի, որպեսզի դու ինձ ջերմացնես, երբ ես մրսում եմ, ես երբեք չեմ խնդրի, որ դու լինես իմ կողքին, որովհետև ես դրա կարիքը շատ ունեմ, ես երբեք չեմ խնդրի, որպեսզի դու քո ներկայությամբ միշտ լինես ինձ համար։ Եվ ինչու, որովհետև եթե ես այդ ամենը խնդրեմ, նշանակում է ես այլևս դրա կարիքը չունեմ։ Այո, եւ մարմնից շաքավեց իրականում ես խորհուրդ կտամ, եթե կան մարդիկ, ովքեր չեն դիտել այդ հրաշալի Ֆրիդա Կալոյին ներկայացնող ֆիլմը, որը խաղում է Ժերար Դեպարդյեն եւ Սալմա Հայեկը, Սալմա Հայեկն է խաղում եւ Ժերար Դեպարդյեն, շատ հրաշք ֆիլմ է եւ ուղղակի եւ ծանր կյանքի պատմություն, այդ աղջկա պատմությունը, որքան կենսագրությունը ծանր է եղել, ես խորհուրդ եմ տալիս, եթե չեք նայել, դիտեք ֆիլմը, որովհետեւ չգիտեմ, կյանքը, այո, այդ արտահայտությունները, այդ խոսքերը, որ դու ասացիր, դրա մեջ մի ամբողջ կյանք է եւ մի ամբողջ իմաստ։ Պետք է շատ այսպես խորանալ, հասկանալ ամեն մի ֆրազի, ամեն մի տողի կարևորությունը եւ խորությունը եւ կյանքի նայել ուրիշ աչքերով։ Սա շատ կարեւոր։ Եվ ասեմ, որ եթե Ադինեի նշած ֆիլմը դիտեք, ապա իմացեք, որ Սալմա Հայեկի դերակատարումը փայլուն է այդտեղ, իսկ այդ դերի համար նաեւ շատ մեծ ցանկություն է հայտնել խաղալու Մադոննան ժամանակին, որին պարզապես կաստինգին չի անցել։ Չի անցել, չէր կարող անցնել, ես կարծում եմ, որովհետև կերպարային առումով Սալման ավելի համապատասխան էր, ես կարծում եմ, քան Մադոննան։ Ճիշտ է, իհարկե գրիմի միջոցով ինչ որ հարմար։ Դե այնտեղ պայման է եղել ամենակարևոր, որ պիտի սափրեին ունքերի մեջ տեղի հատվածը, որպեսզի այդ աճեր, քանի որ Ֆրիդան ունեցել է երկար մի գծով շատ էսենց հաստ Մադոննան համաձայն է եղել դրան։ Դե ես կարծում եմ անցել կաստինգը։ Ես կարծում եմ յուրաքանչյուր, ասենք ինձ էլ որ ասեն, ես էլ համաձայն կլինեմ։ Միայն թե այդ դերը կերտեիր, բայց դե բնականաբար պետք է ամեն դեպքում ինչ որ համապատասխան Այո, տաղանդը լինի անպայման, Ալինե, ինչ ենք անում, հա, այսինքն մնաց որպեսզի այս ամենը խառնենք եւ մատուցենք։
Այո, սա մնաց միայն մատուցելը, ուրեմն մատուցելուց ես մի քանի բաղադրիչ կավելացնեմ, որպեսզի գեղեցիկ լինի։ Հիմա ընդհանրապես սոուսն ենք ավելացնում, որի մեջ խառնել էինք ուրեմն համեմունքներից սև եւ կարմիր պղպեղ եւ աղ, չմոռանանք, որ այն պատրաստվեց թթվասերից, մայոնեզից, կիտրոնի հյութից եւ մանանեխից։ Մի քանի չէ, լավ էլ շատ բաղադրիչներով հայտնի։ Այո, բայց շատ համեղ սխտորի մասին այո չմոռանանք, որ սխտորել էինք ավելացրել։ Եվ իհարկե մնում է միայն խառնել ու մատուցել։ Այս ամենը ադին ենք խառնի այս ընթացքում, մատուցելը արդեն հաղորդման վերջում, որովհետև հիմա կլինի կարճ դադար, հետո արդեն տաղավարում մենք կողջունենք մեր հյուրերին։ Եվս մի շատ հետաքրքիր գործ է արված, որի մասին համոզված եմ արժի խոսել։ Մնացեք մեզ հետ։ Սիրելիներս եւս մեկ անգամ ողջունում եմ ձեզ եւ ասում եմ, որ օրվա բաղադրատոմսը պատրաստ է արդեն։ Այսօր պատրաստել եմ շատ համեղ աղցան, շատ հագեցնող աղցան, որի մեջ կա բազմապիսի օգտակար բաղադրիչներ։ Այստեղ ունենք պաստայի տարբերակ, հազարի տերևներ, լոլիկ, եգիպտացորենի հատիկներ, հավի կրծքամիս եւ ամենավերջում եկեք զարդարենք հավի կրծքամսով մեր գեղեցիկ աղցանը եւ իհարկե մատուցենք։ Ահա այսպես, ինչպես հիշում եք, ես ասացի, որ մի քանի կտոր այսպես կթողնենք վերջում զարդարանքի համար։ Այսպես եւ իհարկե նորից լոլիկներ ավելացնենք, որպեսզի գունեղ եւ գեղեցիկ լինի։ Այսպես։ Եվ իհարկե կիտրոն էլ կարող եք կողքին այսպես տեղադրել, ցանկության դեպքում ցողեք կիտրոնով եւ այդպես ճաշակեք։ Ահա այսպիսին էր օրվա բաղադրատոմսը, այսպիսին էր այսօրվա եթերը, դուք մշտապես մնացեք մեզ հետ եւ իմացեք, ես ձեզ շատ եմ սիրում։ Կհանդիպենք։